Այո, մեղադրանք առաջադրվեց, բայց մեր համար անհասկանալի էր, դրա համար ես հրաժարվել եմ ցուցմունք տալ։ Ոնց հասկացա, ինձ մեղադրում են նրա մեջ, որ ես տվյալ օրը գտնվել եմ դատարանի շենքում, իմ համար դա շատ անհասկանալի է, ինձ թվում է, ես ազատ քաղաքացի եմ, ցանկացած վայրում իրավունք ունեմ գտնվելու, եթե դա ինչ-որ այդ վայրը սահմանափակում չունի, իհարկե։ Այսքանը գործը հարուցվել, երևի ուղարկվելու է դատարան, մնացած հարցերով երևի ավելի ճիշտ կլինի փաստաբանը պատասխանի։ Իսկ այսքան երկար ինչ էիք անում այստեղ։ Ну, ֆորտ բացատրում էին, ինչ որ փորձում էին ճնշում գործադրել, որ ես ինչ որ ցուցմունք տերտամ, որը ես ոնց կարամ ցուցմունք տամ, եթե չեմ հասկանում ինչու են մեղադրում գործի իմաստը, ինչու՞ն է կայանում։ Նա Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնի քննիչի կողմից մեղադրանքը առաջադրվել Արմեն Թավադյանին քրեական անձգրքի 258-րդ հոդվածի 4-րդ մասով, այսինքն որպես զենք օգտագործվող առարկայի գործադրմամբ խուլիգանություն կատարելու համար։ Տվյալ դեպքում վարուտ իրականացնող Արմենը որպես զենք է գնահատել, որպես զենք օգտագործվող առարկա է գնահատել, այսպիսի ջրի շիշը։ Դա առաջին, երկրորդ, քննիչի կողմից որոշում է կայացվել խափանման միջոց կալանավորում Արմեն Թավադյանի նկատմամբ կիրառելու վերաբերյալ միջնորդություն հարուցել դատարան։ Քննությունը կլինի կամ այսօր ուշ գիշերը, կամ վաղը։ Մեղադրանքի էությանը այս պահին չեմ ցանկանում անդրադառնալ, նաև խափանման միջոց կալան կընտրելու իրավաչափության հարցին, այդ մասին առիթ կունենանք խոսելու եւ դատարանում, եւ դատանից դուրս ցանկանում եմ մի քանի հարցերին հրավիրեմ ձեր ուշադրությունը։ Մասնավորապես մենք մեր խորին համոզմամբ սա քաղաքական հետապնդում է։ Նման համոզմունքի համար հիմք են հանդիսանում մի շարք հանգամանքներ։ Առաջին, կհիշեք, որ ամիսներ առաջ Ռոբերտ Քոչարյանը քնչական մարմին հրավիրվեց ՎԿ-ի կարգավիճակում, եւ ՎԿ-ի կարգավիճակում գտնվելով քնչական մարմնում նրան անմիջապես մեղադրանք առաջադրվեց։ Եվ ահա ամիսներ անց ՎԿ-ի կարգավիճակով Արմեն Թավադյանը հրավիրվում է քնչական բաժին, եւ որպես ՎԿ-ա նրա հետ որովիցե գործողություն չի կատարվում, անմիջապես առաջադրվում է մեղադրանք։ Ով է Արմեն Թավադյանը, շատերը գիտեն, ոմանք գուցե չգիտեն, հատուկ այն անձանց համար, ովքեր չգիտեն, պարզաբանեմ։ Արմեն Թավադյանը հեռուստաընկերության սեփականատեր է, Արմեն Թավադյանը անձը, ով բացահայտ կերպով աջակցում է Ռոբերտ Քոչարյանին, եւ քնչական մարմնի կողմից նույն գործելավոճով անձին ՎԿ-ի կարգավիճակով հրավիրելով եւ անմիջապես մեղադրանք առաջադրելը, հատկապես Ռոբերտ Քոչարյանի դատավարության այս փուլում ներկալմամբ խոսում է քաղաքական հետապնդման մասին։ Դա առաջին։ Երկրորդ, կապված Արմեն Թավադյանի վարքագծի հետ։ Օրեր առաջ կհիշեք, Արմեն Թավադյանը ըստ ոստիկանության ձևակերպման հրավիրվել էր ոստիկանության բաժին։ Մենք այդ հարցի առնչությամբ փոքրինչ այլ դիրքորոշում ունենք, բայց ելակետ ընդունելով ոստիկանության ձևակերպումը, որ հրավիրյալի կարգավիճակում էր գտնվում Արմեն Թավադյանը, արձանագրենք, որ Արմեն Թավադյանը ներկայացել է ոստիկանության բաժին ըստ ոստիկանության սեփական կամքով։ Այսօր վարույթ իրականացնող Մարմինը ծանոցագիր է ուղարկել Արմեն Թավադյանին քնչական բաժին ներկայանալու վերաբերյալ։ Ծանոցագիրը ուղարկվել է մոտ ժամը 12:00-ի սահմաններում։ Իրավակիրառ պրակտիկայում, այսինքն ցանկացած անձով առնչություն ունի քնչական մարմիներ հետ, կարող է փաստել, որ ծանոցագրերը ուղարկում են որպես կանոն առնվազն մի շաբաթ ժամանակ ընձեռելով անձին, քանի որ հենց ծանոցագրի մեջ նշվում է, որ անձը կարող է ներկայանալ փաստաբանի ուղեկցությամբ, այսինքն ժամանակ են ընձեռում, որպեսզի անձը փաստաբանի դիմի, իր իրավունքները գիտակցի եւ այլն։ Տվյալ դեպքում մենք ծանոցում ստացել ենք ծանոցագրում նշված ժամից ընդամենը 3 ժամ առաջ, եւ սահմանված ժամին ներկայացել ենք վարույթ իրականացնող մարմին։ Մեր վարույթ իրականացնող մարմին ներկայանալուց հետո մեր հետ առաջի քնչական գործողությունը կատարվել է մոտավորապես 1 ժամ անց։ Այսինքն մենք մոտ 1 ժամ սպասել ենք քննիչի մոտ մտնելուն։ Այդ ժամանակահատվածում օբյեկտիվորեն հնարավորություն ունենք այն հիմքով, որ մեր հետ փաստացի քնչական գործողություն չի կատարվում, թողնել քնչական բաժինը եւ գնալ ներկայանալ հաջորդ անգամ, երբ որ մեզ ծանոցագիր կուղարկվի։ Այդ մեր իրավունքից ևս չենք օգտվել եւ մնացել ենք վարույթ իրականացնող մարմին։ Այսինքն չկա որևիցե տվյալ այն մասին, որ Արմեն Թավադյանը կարող է թաքնվել վարույթ իրականացնող մարմնից։
Ավելին, վարույթ իրականացնող մարմինը առհասարակ որևէ տեղեկություն չունի Արմեն Թավադյանի առողջական վիճակի վերաբերյալ։ Հետևաբար նման պայմաններում կամ պետք է առաջնորդվեն կանխավարկածը, որ Հայաստանի Հանրապետությունում քնիչները խափանման միջոց ընտրելիս առհասարակ պարտավոր չեն և տեղեկություն չեն հավաքում անձի առողջական վիճակի վերաբերյալ, այսինքն չեն պարզում արդյոք տվյալ անձի առողջական վիճակը համապատասխանում է կալանքի կրմանը, թե ոչ, կամ պետք է փաստենք, որ առանձնահատուկ մոտեցում է ցուցաբերվել Արմեն Թավադյանի անձի վերաբերել։ Եվ երկրորդ, պետք է հաշվի առնենք, թե ինչ ժամանակահատվածում է ուղարկվել ծանոցումը և ինչ ժամանակահատվածում է վարույթ իրականացնող մարմինը մտափոխվել, այսինքն ՎԿ-ի քրեադատավորական կարգավիճակի ծանցում կատարել մեղադրյալի քրեադատավորական կարգավիճակի։ Կապված մեղադրանքի բունայության հետ, դատարանում, գիտեք, տեղի է ունեցել միջադեպ, այսինքն որոշ անձիկ կարծիք արտահայտելու ազատությունն իրենց իրացրել և բացասական կարծիքներ են հնչեցրել Ռոբերտ Քոչարյանի անձի վերաբերյալ։ Ռոբերտ Քոչարյանի համակիրները բացասական կարծիքներ են հնչեցրել նման կարծիք հնչեցող անձանց վերաբերյալ, այսինքն գործ ունենք բարձր տոնով կարծիք հնչեցնելու հետ երկողմանի և մի կողմից հնչեցված կարծիքները որակվել են որպես բացասական, որակվել են որպես սպառնալիք պարունակող և հիմք են հանդիսացել որպես որպեսի անձիկ տվյալ անձիկ դիտարկվում որպես խուլիգանության հոդվածով մեղադրյալ, իսկ շիշը դիտարկվել է որպես զենք օգտագործվող առարկա և մեղադրանքը առաջադրվել ծանր հոդվածով։ Սա արդեն իսկ խոսուն հանգամանք է։ Ես ևս մի հանգամանքի վրա եմ ցանկանում ուշադրություն հրավիրել։ Միջադեպից որոշ ժամանակ անց Վարդգես Գասպարին ոստիկանների հետ զրույցում նրանց անվանեց լկտի, եթե ճիշտ եմ հիշում, բառերը կարող է մի բառ, երկու բառ սխալ վերարտադրեմ, բայց իմաստային բովանդակությունը լկտի, թափթփուկ, սրիկա և այլն։ Պետությունը, Հանրապետության վարչապետը, ոստիկանության պետը, պետության հանրային իրավական պարտավորությունների կատարումը պատվիրակել են նաև ոստիկաններին։ Եվ այդ ոստիկանները Վարդգես Գասպարի բնութագրմամբ ունեն նման որակական հատկանիշները։ Հիմա հարցը առաջանում, եթե Գասպարին ճիշտ է և տվյալ անձիկ իրոք ունեն նման որակական հատկանիշներ, ինչի՞ է պետությունը իր հանրային իրավական պարտավորությունների կատարումը պատվիրակել նման ոստիկանների։ Եթե Վարդգես Գասպարին սխալվում է, ապա ինչի նույն պետությունը միջոցներ չի ձեռնարկում իր պատվիրակների ինքնասիրությունը, պատիվ արժանապատվությունը պահպանելու համար։ Այսինքն մենք ունենք իրավիճակ, երբ ոստիկանները երևի ունեն համապատասխան պատրաստվածություն, համապատասխան հոգեբանական ամրություն և չեն արձագանքում, երբ իրենց վերաբերյալ հնչեցում են վիրավորանքներ, բայց Հայաստանի Հանրապետության բնակչության մենտալիտետը հաշվի առնելով մենք կարող ենք ակնկալել, որ 10 քաղաքացուց 7-ը, եթե լսի իր հասցեին այնպիսի որակումներ, ինչպիսին օրինակ Վարդգես Գասպարին տալիս է ոստիկաններին, համապատասխան էմոցիոնալ արձագանք կտա։ Հիմա նման պայմաններում պետության միջամտությունը կարծիք արտահայտելու ազատությանը ծանր հոդվածով քրեական գործ հարուցելու եղանակով իմ կարծիքով ճնշում է անձանց կողմից կարծիք արտահայտելու խոսքի ազատության նկատմամբ և առավել մտահոգիչ է, երբ հեռուստաընկերության սեփականատիրոջ նկատմամբ, հատկապես եթե հեռուստաընկերության սեփականատերը քաղաքական հետապնդման ենթարկվող անձին հրապարակային աջակցություն է հայտնում և ըստ էության տվյալ հեռուստաալիքը տարբերվող կարծիք է ներկայացում հայկական մեդիայում, հեռուստաընկերության ղեկավարի նկատմամբ քրեական հետապնդում է իրականացվում շշով խուլիգանություն կատարելու համար, իսկ թե այդ շիշը իրականում ում կողմից է նետվել է թե չէ, առհասարակ չի պարզվել։ Հիմա բովանդակային առումով մեղադրանքի և խափանման միջոց կիրառելու միջնորդության վերաբերյալ շատ բան չեմ կարող ասել, այսինքն կաշկանդվածություն չկա նախաքննության գաղտնիքով այս փուլում, որովհետև բոլորի համար տեսանելի է այդ ամեն ինչը եղել, համացանցում տեսանյութերը կան, կարծիք չեմ հայտնում, ուղղակի մեր դիրքորոշումները դատական նիստից առաջ չբացահայտելու համար, բայց յուրաքանչյուրին կհորդորեմ, խորհուրդ կտամ այն մարդկանց, ովքեր հետաքրքրում է առհասարակ Հայաստանի Հանրապետությունում քրեական արդարադատությունը և խոսքի ազատությունը, ուսումնասիրել այդ տեսանյութերը և փորձել հասկանալ, արդյոք օբյեկտիվ անաչառ դիտորդը կարող է հետևություն գալ, որ կարծիք արտահայտող մի խումբը միանշանակ իրավացի է, իսկ մյուս խումբը հասարակության նկատմամբ բացահայտ անարգալից վերաբերմունքը դրսևորում և իր գերազանցությունը ընդգծելու նպատակով սպառնալիքներ է հնչեցնում, վիրավորանքներ է հնչեցնում և շիշը գործադրում է որպես զենք ու այդպիսով կատարում է 4-7 տարվա ազատազրկում նախատեսող հանցագործություն։
Այս ամենը ինչը մեր համար տարակուսելի է, ինձ թվում է շատ հարցերի պատասխաններ կստանանք դատական նիստի ընթացքում եւ դրան հաջորդող գործընթացներում։ Եթե հարցեր ունեք, շրջանակներում ուրիշ վկաներ կանչվել են, հարցակումվել են։ Իմ տեղեկությունները, այո, վկաներ հարցակումվել են, թե ովքեր են եւ ինչ բովանդակությամբ ցուցմունքներ են տվել, տեղեկությունները չեմ տիրապետում։ Մենք առաջիկայում, այսինքն այսօր ուշ գիշերը կամ վաղ օրվա ընթացքում ունենք ՀԱՊՄ միջոց կալանքի վերաբերել դատական նիստ, կմասնակցենք դատական նիստին։ Առաջիկա գործողությունը դա է, արդեն նիստի արդյունքներով պայմանավորված կլինեն մեր հաջորդող գործողությունները։